Ոնց կար, սիրելիներս, մոմավաճառները եւս որոշել են անհավատներին մոմ չվաճառել։ Հիմա ես կգնամ այնտեղ, ինչպես Մեկ անգամ ասեք, ինչ կատարվեց ձեզ մոմ չկար, շատ նորմալ, բայց այնտեղ իհարկե կանգնած էր որոշակի մասը։ Ես իմ ով լրագրող չէ։ Ներողություն, Այ դուք անգրագետ։ մեզ հետ խոսեք, հա։ Ներողություն, մի Մոմավաճառները եւս հավանաբար ամենափրկիչ ունեն, որտեղ նրանք էլ են քրիստոնյա։ Հիմա ես գնում եմ այնտեղ մոմ վառեմ եւ դուք գնամ առաջարկ էիք գերեզմաններ։ անում ինչ-որտեղ մասնակցել, հա, ավետարանը, որ Այո, ավետարանչական եկեղեցի գոյություն ունի այգու մեջ, շատ լավ շենք են սարքել եւ այնտեղ նկուղում աղոթատեղի կա, որտեղ ոչ վեհափառի, ոչ սրբազանի անունը չեն տալիս։ Կարող են այնտեղ իրանք գնալ պատարագի, եթե ուզում են Իսկ դուք չեք պատարագ։ մասնակցի պատարագի, որին օրինակ Էստեղ Նիկոլ Փաշինյանն է գալիս։ Բացառվում է, որովհետև ես այստեղ կնքվել եմ եւ ես եկեղեցին մեզ համար ամենաամենան է։ Այստեղ ոչ վեհափառի խնդիրն է, ոչ սրբազանի խնդիրն է, այստեղ մարդկանց խնդիր չի, այստեղ եկեղեցին փլուզելու խնդիր է։ Իսկ եթե ավետարանչականներն եկան կամ չգիտեմ, այն ինչ են ասում, խոսքի եկեղեցի են ասում, ինչ են ասում, բնականաբար Սփյուռքում ամբողջ եկեղեցիները փակվելու են մեր եւ մենք կործանվելու ենք, Սփյուռքը վերանալու է, լիքը բաներ կան։ Դու գնա Չխոսած տալիս։ բրինձ ու լոբիկ ես։ Դուք էլ մի խոսացեք։ Գիտեմ։